از یه روز که میتونه فوقاتات دارید گیرده خیلیده های تفراته سمکن جنب ها رو به نام تابنی یه دنسون درس نمیر به نام رو یه فریدون با فریدون یه روزی نوان کس میری روزیم آسوان بودنی دست نرم کشسه تا تیری گتنم همه همزب نمیشه که دیر کارا باید سنوشت روزن گتنم یه اشپس آفن نشپس اما با دست نفر از اکیم Հատական գիրավիճակների նատարությունը երկարաշրջանի ընկապի նատարությունը օպերատիվ կապի մեջ են թե Վրաստանի, թե Ռուսաստանի իրենց գործընկերների հետ։ Վարչապետի նամակով Ռուսաստանի Դաշնության կառավարությունը հաստատել է ինքնաթիռ սահմանային դիտարկած քաղաքացիների կետափոխության համար։ Ռուսաստանի Դաշնության արտակարգ իրավիճակների նատարությունը Վլադիկավկազի Երևան քաղաքով իրականացրել է արդեն իսկ 56 կողմերի փոխադրում եւս 120 կողմերի փոխադրում են այսօր։ Ռուսաստանի բարոյական նորոսի ստանդարտ դաստանային միջոցով 72 գերմանական ապրանքներ հասել են նորոսից եւ այժմ դարձան են։ Նորոսի ստանդարտի ուղղությամբ Հայաստանի երկրորդականները ուսի եկին 10-ին բացվում։ Ռուսի 4-ին բացվում նորոսի ուղղությամբ Հայաստանի ծուսերը արդեն իսկ վաճառվում են։ Պայքարության կողմից վարձակալված կողմի նորոսի ուղղությամբ առաջին դաստանը 50 գերմանական դեպքում է նորոսի ստուդիա սպասում են հավաքության նորոգությունը։ Իսկ ռուսի 35-ին նորոսի ստուդ սպայտարությունը վարձակալվել է երկրորդ դաստանը։ Եվ ես ուզում եմ բնականաբար կանոնով Արդյոք դերակատարության համաձայն երկրորդների մտակում Հայաստանի տարածքում ասում են 15 ցանկերանի չաշխատային մեքենաներ որոնց Հայաստանի տարածքում ծուցում են կապտումի հասկան վերահսկողությունը։ Ռուսական կողմում մտակումներ են կազմում 45 մեքենա, սակայն Դաշնակազմի մտակումների կետանքով կան բազմաթիվ բնակարաններ։ Խոսքը չի վերաբերվում այն Հայաստանի հանրապետության մեքենաներին։ Մտակումներ կան նաև Գեներալ Գևորգի Պարասկովի և Ռասպուտին քաղաքի մերձակայքում։ Հիվատոպեսության նախարարության դրամներով շուրջ 10,000 տոննացի են արտահանվելի և 5,000 տոննա դեռ արտահանվելի է։ Բոլոր բեռնապոխադրողներին օրդորում են ուտակումներից խուսափելու նպատակով Հայաստանից դուրս գալուց առաջ անպայմանորեն դաստանարկում է տեղ անհրաժեշտ, որպեսզի ուտակումներ չստեղծվեն։ Համաձայն Վրաստանի տարածքային զարգացման և ենթակառուցվածքների ճանապարհային վարչության և ոստիկանության տեղեկատվությանը հունիսի 30-ին Եթե 70% տեղափոխված է դեպի իր նախկինում, որի մակրման աշխատանքով շարունակում։ Դրանից է կրկնասկացի վնասների ուսումնասիրություն, որի ընթացքում արդեն շատ հստակ փաստերն են ճանապարհի վերականգնման համար առաջ ժամանակ։ Նախնական գնահատականներով աշխատանքները կարող են ձևել 2-3 շաբաթ։ Այդ ընթացքում մեր տրանսպորտի և կապի նախարարությունը և արտակարգ իրավիճակների նախարարությունը աշխատել են անընդհատ բնակչության և իրենց գործընկերների հետ անմիջական կապի մեջ լինելով։ Կորզում են բնորոշ քաղաքացիներին պլանավորի իրենց գործողությունների հետ դեպքի զարգացման ընթացքում և բնակարանության դիմելով մեր անձավարությունների նորարարությունից նշեցին, կառավարությունը անմիջանելու սատրելու մեր քաղաքացիներին թե Հայաստանի Հանրապետություն գալու, թե բնակարանության